Ռոբացան սեպտեմբերի 1-ից է գործում, արդեն մենք ունենք առաջին գործերը, որոնք որ արդեն ռոբացան, հենց ռոբացյոն ծառայողները հարուցել են եւ համապատասխան գործընթացներ են իրականացնում։ Պիլոտային ծրագրերի իհարկե շարունակականություն է եկավես եւ արդեն ծառայությունը գործում է, արդեն նշանակումները հիմնական մասի աշխատողների եղել են եւ արդեն խնդիրը կանում են նրանում, որ արդեն մշակում ենք բոլոր ենթաօրենս դրական ակտերը օրենքից բխող, այս թվում կամավորների ներգրավման, իրենց կողմից սոցիալ հոգեբանական աշխատանքների իրականացման, ծառայության կազմակերպման հետ կապված հարցերը։ Կարծում եմ, իհարկե ծառայությունը ստեղծում է, գործում է, կարծում եմ ամբողջ ծավալով գործող օրենս դրական դաշտի շրջանակներում ոչ թե տարեվերջ արդեն ամբողջ ծավալը կվերցնի իր վրա ծառայությունը եւ կգործի, եւ հուսով ենք, որ քրեական եւ քրեական դատավարության օրենս գրքերի ընդունումից հետո էլ ավելի մեծ ծառայություն իրականացնեն, եւ կարծում եմ, ես որպես կարևոր նորություն նաեւ հայտնեմ, որ սկսում ենք, արդեն մենք ներմուծել ենք Հայաստան էլեկտրոնային հսկողության սարքերը, ներկայումս մաքսաձերծման գործընթացներն են, եւ արդեն հոկտեմբերին իրականացնենք կրթում սարքավորումների օգտագործման եւ իրականացնենք էլեկտրոնային հսկողության սարքավորումների փորձնական կիրառումը, արդեն մի քանի հատը մեր աշխատակիցները ծանոթանում են համապատասխան ծրագրային ապահովմանը եւ սարքերին։ Ես ծանոթ եմ տարբեր տեսակի սարքերի, տարբեր տեսակի մասն եմ լսել։ Ինչ բնույթի սարքեր են, տանն են լինում թե ձեռնաշարքը։ Երկու բնույթի սարքեր ենք վերել, մեկը տնային հսկողության համար, որը հնարավորություն է տալիս ռադիոալիքային եղանակով հսկել հեռավորությունը եւ համապատասխանաբար տնային կալանքի համար է կիրառվելու, մոտավորապես 50-ից 100 մետր հեռավորություն է հսկում, եւ արբանյակային GPRS տեխնոլոգիաների հսկմամբ եւ երկրորդ տիպին, որը անձի տեղաշարժը, արգելված վայրեր այցելելու, չայցելելու, համապատասխան ժամերին դուրս եւ ներս գալու, այսինքն մենք երկու տեսակի ամբողջ սպեկտրը սարքավորումների մենք օգտագործում ենք եւ փորձարկում ենք։ Սեպտեմբերի 1-ից ովքեր են հայտնվել ռոբացյոն ծառայության ուշադրության կետում, որ հանցագործության համար դատապարտվել են, տրանկային պատիժների հսկողության տակ գտնվող անձինք են, բայց ասեմ, որ գիտեք, որ օրենսդրական խնդիրներով դեռևս տնային կալանք եւ վարչական հսկողություն նոր խափանման միջոցները չեն ընդունվել, բայց այդուհանդերձ մենք փոխել ենք աշխատանքի ոճը եւ պատժի նպատակներին համահունչ փորձում ենք անձանց ոչ թե միայն ապահովել պատժի իրականացումը, այլ նաեւ վերասոցիալականացնել, վերաինտեգրել, ապահովել նրանց աշխատանքով, կրթությամբ, համապատասխան հմտություններով, այսինքն ռոբացիայի ծառայությունը ի տարբերություն այլընտրանքային պատիժների կատարման նոր մեթոդաբանություն է որդեգրել, եւ հուսով եմ, որ շուտով մենք ունենանք նաեւ լրացուցիչ հոգեբանների եւ սոցիոլոգների հաստիկներ, որոնք որ հենց կիմաստավորեն այդ ծառայության գործունեությունը, անմիջապես աշխատանք դատապարտյալին նախապատրաստելու հանրության մեջ կյանքին եւ ապահովելու, որպեսզի կրճատեն կրկնահանցագործությունը։ Մի հարց, չնայած որ կառավարությունը փոխվել է, բայց արդյոք հակակոռուպցիոն խորհրդի գործունեության ուղենիշները, աշխատանքները փոփոխվում են։ Կարծում եմ, վարչապետը կարող է նոր ուղղություններ եւ նոր աշխատանքի ոչ ներկայացնել, դա մեր որոշելիքը չի, այդուհանդերձ մենք ունենք ընդունված ռազմավարություն 2015-18 թվականին, կարծում եմ մենք կշարունակենք այդ ռազմավարության իրականացումը անհրաժեշտության դեպքում որոշակի փոփոխություններով եւ լրացումներով, որը հենց նախատեսված է ռազմավարություն, մասնավորապես եթե հիշում եք, այնտեղ մենք կետ ունենք, որ պետք է 4 ոլորտային ծրագրերից հետո հնարավորություն ենք տալու նաև պետական մարմիններին եւ հասարակական կազմակերպություններին այլ ոլորտներ ներգրավել, կոռուպցիայի դեմ պայքարի ավելի լայն միջոցներ կիրառել։ Կարծում եմ, ռազմավարության իրականացումը կշարունակվի, եթե վարչապետը կամ կառավարության նոր անդամները նոր առաջարկներ, մոտեցումներ կունենան, կարծում եմ, դա էլ ավելի կհարստացնի եւ ավելի մեծ բովանդակություն կտա կոռուպցիայի դեմ պայքարին, բայց շարունակականությունը ապահովելու ենք։ Իսկ պահին նախանշված է խորհրդի հաջորդ նիստը տեղեկի։ Կարծում եմ, կառավարության աշխատակազմն է հարտարություն անում, իրենք կարող են տեղեկատվություն հայտնել, ես կարող եմ ասել, որ արտարդացյան նախարարության կողմից կան նախապատրաստված մի շարք հարցեր եւ նաեւ նախորդ նիստին տրված հանձնարարականների կատարողականը, ինստիտուցիոնալ համակարգի ապօրինի հարստացման եւ այլ հարցերի հետ կապված, եւ երբ որ կառավարության աշխատակազմի կողմից կներկայացվի խորհրդի հաջորդ նիստի տեղը եւ ժամը, արտարդացյան նախարարությունը ունի նախապատրաստած համապատասխան առաջարկներ եւ կատարողական նախորդ
նիստին տրված հանձնարարականների կատարողականը։